Վատլուր Քոչարյանների ընտանիքից Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի անդամների մոտ ախտորոշվել է կորոնավիրուսային վարակ, նիստը հետաձգվեց։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Աննա Դանիբեկյանի նախագահությամբ հետաձգեց Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի և մյուսների գործով քննությունը։ Դատական նիստին ներկային ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը և Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Գևորգյանը։ Ինչպես տեղեկացրեց Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալումյանը, նախագահի ընտանիքի անդամների մոտ ախտորոշվել է կորոնավիրուսային վարակ և ինքը որպես կոնտակտավոր անձ թեստ է հանձնել, որի արդյունքը կլինի այսօր երեկոյան։ Արմեն Գևորգյանի պաշտպան Լուսինե Սահակյանն հերթին տեղեկացրեց, որ Գևորգյանը հերակակարգով մասնակցում է ԵԽԽՎ լիագումար նիստին։ Պաշտպանը նաև հիշեցրեց, որ հունվարի 24-ից 28-ը Ստրասբուրգում նախատեսված նիստի մասին դատարանին նախապես տեղեկացրել են։ Այսօրվա դատական նիստը հետաձգվեց և նախնական նշանակվեց փետրվարի 1-ին, կախված Ռոբերտ Քոչարյանի թեստի արդյունքից։ Պատերազմ թե խաղաղություն, վճռորոշ օր, ինչ սպասել Հայաստանին։ Այսօր Ժնևում հանդիպում են ԱՄՆ-պետ քարտուղար Անթոնի Բլինքենն ու ՌԴ արտգործ նախարար Լավրովը, որոնք քննարկելու են Ուկրաինայի հարցը։ Վերջին օրերին Ուկրաինայի շուրջ իրավիճակի գնահատման հռետորաբանությունը նահանգները ավելի է սրել։ Մասնավորապես ԱՄՆ պաշտոնյաները, այդ թվում պետ քարտուղար Բլինքենը, Սպիտակ տան խոսնակ Փսակին խոսում են այն մասին, որ ՌԴ հարցակում կարող է տեղի ունենալ ցանկացած պահի։ Ռուսաստանի փոխարտգործ նախարար Ռյաբկովը հերքել է, թե Ռուսաստանն ունի այդպիսի մտադրություն։ Միաժամանակ ՌԴ պրոպագանդան տեղեկություններ է հաղորդում, որ Ուկրաինան պատրաստվում է Դոնբասի դեմ սադրանքի, ինչը կունենա այնպիսի մասշտաբ, որ չի կարող լինել անպատասխան։ Բլինքենն ու Լավրովը հեռախոսը զրույց էին ունեցել մի քանի օր առաջ և պայմանավորվել էին, որ ավելի լավ է հանդիպեն դեմ առ դեմ և այսօր տեղի ունենա այդ հանդիպումը, որը շատ հավանական է վճռորոշ լինի իրադարձությունների հետագա զարգացման համար։ Բլինքենը հայտնել է, որ չունի մեծ ակնկալիք, միաժամանակ հույս հայտնելով, որ հանդիպումը կարող է ցույց տալ, որ դիվանագիտական լուծումը դեռ կորած չէ։ Բոլորն են խոսում, որ Ուկրաինայում պատերազմը կունենա աղետալի նշանակություն, թե Կիևի, թե Մոսկվայի համար։ Միևնույն ժամանակ, սակայն իրադարձությունները շարունակվում են ծավալվել լարման դինամիկայով, ընդ որում հասնելով մի կետի, որում կարծես թե որևէ կողմի չի մնում նահանջի տեղ։ Ռուսաստանը ԱՄՆ-ից և ՆԱՏՕ-ից պահանջում է գրավոր երաշխիք, որ Ուկրաինան, Վրաստանը չեն դառնա ՆԱՏՕ անդամ և ՆԱՏՕ-ն զորք չի տեղակայի այդ երկրներում։ ԱՄՆ-ն ու ՆԱՏՕ-ն չեն տալիս այդպիսի երաշխիք և որպես բանակցության շարունակության պայման պահանջում են ՌԴ-ին հետ քաշել Զորքը Ուկրաինայի սահմանից։ Ռուսաստանը դա չի անում։ Միաժամանակ ԱՄՆ-նախագահ Բայդենը հայտարարել է, որ քիչ հավանական է, թե Ուկրաինան մոտ ապագայում կդառնա ՆԱՏՕ անդամ։ Ինչ է տեղի ունենում մեծ վերաբաժանում, որտեղ գործիք կամ միջոց կարող է դիտվել պատերազմը, թե իրադարձությունների իսկապես անկանխատեսելի և քաոտիկ զարգացում, որտեղ ոչ ոք չգիտե, թե ինչ կա դիմացինի մտքին։ Այս իրավիճակը տագնապալի է դիտվում բոլորի, այդ թվում Հայաստանի համար։ Միաժամանակ անկասկած է, որ Հայաստանը չի կարող ազդել իրադարձությունների զարգացման վրա և առավել նպաստավոր ակնկալիքը կարող է լինել այն, որ իրավիճակը չսրվի այնքան ու այնպես, որ հարկ լինի կատարել ընտրություն որևէ ճամբարի միջև և առավել ևս ուկրաինական հարցում բանը չհասնի ՀՊԿ մեխանիզմի գործադրման։ Սա թերևս Հայաստանի գլխավոր խնդիրներից և մարտահրավերներից մեկը կարող է լինել։ Մյուսը թերևս կարող է լինել այն, թե Թուրքիային հաջողվի մտնել Ռուսաստանի և Ուկրաինայի արանքը և ստանձնի դերակատարում, բանն այն է, որ այստեղ բավականին նուրբ իրավիճակ է։ ՌԴ նախագահ Պուտինը հնարավոր է հայտնվել է իրիսկ ռազմական բլեֆից ուղակում, այսինքն ռազմական սպառնալիքներով փորձում էր անվտանգային ստատուս քվոյի պայմաններ թելադրել ԱՄՆ-ին և հասնել նաև ուկրաինական հարցում Կիևի զիջումների, բայց ԱՄՆ-ն գուցե որոշեց խաղալ հենց նույն դրամաբանությամբ և սրել հարցը, Պուտինին փաստորեն դնելով կամ պատերազմ սկսելու կամ նահանջելու իրողության առաջ, լավ պատկերացնելով, որ պատերազմը ՌԴ համար իսկապես կարող է լինել բավականին ծանր բեռ։ Չի բացառվում, որ X պահին Պուտինին տան նահանջի հնարավորություն Թուրքիայի միջոցով։ Ռուսներն այդ առումով թույթ ունեն ամերիկացիների, ոչ թուրքերի հանդեպ։ Ըստ այդմ կարող են զիջել ամերիկացիներին, սակայն թուրքերի միջոցով, իդեմս թուրքերի, որոնք էլ իրենց հերթին կարող են որոշակի ծառայություն մատուցել ԱՄՆ-ին այդ միջնորդական հնարավորության դիմաց։ Հատկանշական է, որ ԱՄՆ-ն այս օրերին դրսևորեց Թուրքիայի աջակցության վարկ, մերժելով աջակցել դեպի Եվրոպա իսրայելահունական գազատարի շինարարությանը, որին դեմ է և Թուրքիան։ Ըստ այդմ հարցի առաջանում, թե որն է Թուրքիային Բայդենի այդ աջակցությունը գինը Անկարայի համար, արդյոք ուկրաինական միջամտության պատրաստակամությունը, բայց ոչ թե Էրդողանյան, այլ ամերիկյան օրակարգի և դրամաբանության շրջանակում, և այս դեպքում ինչ կարող է սպասել հայ-թուրքական կարգավորման գործընթացին, նկատի ունենալով, և այն, որ Մոսկվայում այդ կապակցությամբ առաջին հանդիպումից հետո Անկարան հայտարարում է, որ դեմ է հանդիպումները երրորդ երկրներում շարունակելուն և ակնկալում է, որ դրանք լինեն Հայաստանում և Թուրքիայում։ Բաքուն մերժել է Հայաստանի Հանրապետության իշխանության առաջարկը։
Ադրբեջանը աջակցում է Հայաստանի հետ սահմանազատման գործընթացի մեկնարկին, առանց որևէ պայմանի, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Շմիդտի հետ հանդիպմանը։ Ավելի վաղ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հաստատել էր ՌԴ արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունը, թե Երևանը Մոսկվայի միջոցով սահմանազատման վերաբերյալ առաջարկներ է ուղարկել Բաքու։ Երեկ Միրզոյանը բացատրեց, որ առաջարկները վերաբերում են Սոտք Խոզնավար հատվածի ձորքերի հավելային հետքաշմանը։ Բաքուն փաստորեն չի ընդունել առաջարկը, դրանով իսկ հաստատելով, որ Չիլեքի մայիսի 12-ից պարբերաբար հարձակումների արդյունքում Հայաստանի օկուպացված տարածքը։ Հատկանշական է, որ Բայրամովան այս մասին ասել է ԵԱՀԿ գլխավոր քարտուղարի հետ հանդիպմանը, չնայած այն հանգամանքին, որ ԵԱՀԿ-ն ունի Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ուղիներ փնտրելու միակ մանդատը։ Հայաստանը Բաքվի հետ շփվում է ոչ թե համանախագահների, այլ Լավրովի միջոցով։ ՀՀ ԱԳՆ-ն արձագանքել է Բայրամովի հայտարարությունը։ ԱԳՆ-խոսնակ Վահան Հունանյանն ընդգծել է, որ նոյեմբերի 26-ին Սոչիում Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի Հանրապետության նախագահների կողմից ընդունված Եռակողմ հայտարարության մեջ նշված է, որ կողմերը պայմանավորվել են քայլեր ձեռնարկել Ադրբեջանը հայկական սահմանին անվտանգության և կայունության մակարդակը բարձրացնելու ուղղությամբ և գործը տանել դեպի սահմանազատման և սահմանագծման երկկողմ հանձնաժողովի ձևավորում։ Զորքերի հետքաշման գործընթաց սկսելու մասին պայմանավորվածություն է ձեռք բերվել դեկտեմբերի 14-ին Եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների Բրյուսելում տեղի ունեցած երկկողմ հանդիպման ընթացքում, նշված է հաղորդագրության մեջ։ Այսպիսով Բաքուն հրաժարվում է զորքերի հետքաշման մասին Բրյուսելի պայմանավորվածությունից, իր հերթին Մոսկվան համարում է, որ Բաքվի ներխուժումը սահմանների խախտում չէ։ Մոսկվան նկատի ունի խորհրդային սահմանները, այսինքն ներխուժումները դարձել են խորհրդային քարտեզների հիման վրա սահմանազատման նախապատրաստությունը։ Մոսկվան ոչ մի անգամ չի դատապարտել Բաքվի ներխուժումները, դրանք համարելով սահմանային միջադեպեր։ Երևանը կատարում է Բաքվի և Մոսկվայի հրահանգները, հայտարարելով, որ սահմանազատումը Ղարաբաղի հետ կապ չունի և վերաբերում է միայն հայ-ադրբեջանական սահմանին։ Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը հարցրել է, եթե ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի շրջանակներում բանակցություններ տեղի չունենան, բայց խոսվի սահմանազատման սահմանագծման մեկնարկի մասին, իսկ հայկական կողմը չհայտարարի, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը խնդրահարույց է, այդ պարագայում խնդիրներ կառաջանան Հայաստանի համար։ Ի պատասխան Արարատ Միրզոյանը նշել է, խնդիրը երբեք տարածքային չի եղել, մեզ համար միշտ եղել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների խնդիր։ Ծառուկյան, Քրիստոսը երազիս եկավ, ասած դրան ասեք, որ Սյուզան Սիմոնյանի անդրադարձը Գագիկ Ծառուկյանի հայտարարությանը։ Հիշեցնենք, որ Գագիկ Ծառուկյանը հանդես է եկել հայտարարությամբ. «Սիրելի հայ ժողովուրդ, մեր հայրենիքն ապրում է դժվարին ժամանակներ, բայց հայը լինելով քրիստոնեությունն առաջինն ընդունած ազգ, միշտ էլ հավատքով է հաղթահարել բոլոր դժվարությունները, ժամն է նորից հավատքով միախմբվելու»։ Ուստի իմ ընտանիքի նախաձեռնությամբ հայտարարվում է մրցույթ Հայաստան աշխարհի բարձունքում Հիսուս Քրիստոսի արձանը կառուցելու համար, թող այն վերածննդի և լույսի ճանապարհ ցույց տա հայ ժողովրդին»։ Սյուզան Սիմոնյանը անդրադառնալով հայտարարությանն ասել է. «Ծառուկյան, Քրիստոսի արձան կառուցելու տեղը 5000 Քրիստոսների արձան դիր, ում խաչելությունը 30 տարի նախապատրաստեցիք հանցագործներով, Քրիստոսը երազիս եկավ, ասած դրան ասեք, որ 1000 արձան էլ կառուցի, իմ արքայությունում տեղ չունի, դժոխք է գնալու, Հայաստանի ավերակների վրա նստած բոլոր մեղսագործների հետ միասին, բարի օր եմ մաղթում»։